Մանվել Փարամազյանը կրկին կկալանավորվի։ Քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանը, որ մեղադրվում է խարդախության, կաշառք ստանալու և ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելու համար, վերաքննիչ քրեական դատարանի որոշմամբ կրկին կկալանավորվի։ Նրա փաստաբան Երվանդ Վարոսյանը տեղեկացրել է, վերաքննիչ քրեական դատարանին հրահանգեցին կրկին կալանավորել Քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանին։ Արդարությունը միևնույնն է հաղթելու է, նշել են նա։ Նշենք նաև, որ Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանն ազատ է արձակվել 2021 թվականի դեկտեմբերին 70 միլիոն դրամ գրավի դիմաց։ Օրացույց 4 փետրվարի։ Ինչ կապ ունի Սերժ Սարգսյանի եղբայրը ոչխարի մսի սուր դեֆիցիտի հետ։ 1998 թվականի փետրվարի 4-ին խորհրդարանն ընդունում է Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը։ Նախագահի պաշտոնակատար պետք է դառնար խորհրդարանի ղեկավար Բաբկեն Արարքցյանը, սակայն նա էլ հրաժարվում է խորհրդարանի ղեկավարի աթոռից և հայտարարում է, եթե չընդունեք, վայր կդնեմ պատգամավորական մանդատս։ Նրան հաջորդում են փոխոսնակներ Արա Սահակյանն ու Կարապետ Ռուբինյանը։ Հրաժարականները ներկայացնում նաև հանձնաժողովների նախագահներ Տեր Հուսիկ Լազարյանը, Սամվել Գևորքյանը և Վիգեն Խաչատրյանը։ Բոլոր հրաժարական ներկայացրածներն ասում են, որ սա մարշ չէ, իսկ Բաբկեն Արարքցյանը նկատում է, որ պետք է արժանապատվորեն ընդունել պարտությունը։ Հանրապետության նախագահի պարտականությունը դրվում է վարչապետ Ռոբերտ Քոչարյանի վրա։ Հանրապետության նախին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը նույն օրը հրաժարականի առիթով հանդիպում է իր զինակիցներին, առաջին նախագահը շնորհակալ է իր բոլոր զինակիցներին և խնդրում է շարունակել աշխատել իրենց տեղերում։ Նույն օրը Մոսկվա-Երևան ուղիղ հեռախոսակապի միջոցով Հայաստանում ստեղծված ներքաղաքական սրացումների մասին խոսք ունի ներքին գործերի և արտաքին անվտանգության նախարարը։ Սերժ Սարգսյանն ասում է, որ հիմա Հայաստանի համար գլխավորը նախագահի նոր ընտրություններն են, նախագահի մամուլի քարտուղար Լևոն Զուրաբյանը Հայաստանում մոլեգնած հրաժարականների շարքը համարում է համերաշխության ակցիա նախագահին, իսկ ովքեր նախագահի հետ չէին իրենց դեմքը ցույց տվեցին, ասում է Լևոն Զուրաբյանը, աստված նրանց հետ, ինքը նույնպես հրաժարական է տալիս։ Լևոն Տեր-Պետրոսյանը ըստ նրա լրագրողներին հանդիպել չի ուզում, ինքը նկատում է, որ նախագահի թիմից դժվար թե որևէ մեկը առաջադրվի նախագահի պաշտոնում, թող ընդդիմությունը գա իշխանության և ազատվի իր միամիտ պատկերացումներից։ Նույն օրը երեկոյան նախագահի պաշտոնակատար վարչապետ Ռոբերտ Քոչարյանը փորձում է մեղմել ներքաղաքական ճգնաժամը։ Պարոն Քոչարյանը երաշխավորում է, որ նախագահի ընտրությունները կլինեն ազատ և արդար, իր նախագահ առաջադրվելը Ռոբերտ Քոչարյանը համարում է քիչ հավանական, բայց չի բացառում, նույնիսկ չգիտի ինքը հայաստանի քաղաքացի է թե ոչ։ Քոչարյանը վստահեցնում է, որ ինքը Լևոն Տեր-Պետրոսյանը վրա ճնշում գործադրողներից մեկը չէ, ինքը ընդամենը գործադիրի ղեկավարն է։ 2000 թվականի այս օրը շտաբ օգնության միակ արձագանքն է օգնության հույսով իրեն դիմող քաղաքացիներին։ Պետությունը մեկ լումա էլ չի տալիս այս ծառայությանը։ Բենզալցման կայանները հրաժարվում են բենզին տրամադրել, դեղի փողել չկա, աշխատակիցները սպառնում են հացադուլով։ 2001 թվականի այս օրը խորհրդարանի գարնանային նստաշրջանի առաջին Երևանի 5 տոնավաճառների առևտրականները падգամավորներից պահանջում են չեղյալ համարել տոնավաճառներում ՀԴՄ-ներ տեղադրելու որոշումը միտինգ Գավառներն իշխանություններին կոչ են անում հաշվի նստել իրենց հետ, եթե ժողովուրդը չլինի, իրենք իշխանության չեն լինի։ Այս ժողովրդին ընդունում է խորհրդարանի փոխնախագահ Տիգրան Թորոսյանը և խոստանում հարցը մի քանի օրից քննարկել։ Նույն օրը ուշ գիշերը ոստիկանությունը ձերբակալում է 4 միտինգավորի, որոնք մասնակցել են ՀԴՄ-ների դեմ հանրահավաքին։ Նրանք հիմա էլ վարչապետից պահանջում են միջնորդել, որ ձերբակալվածներին ազատ արձակեն։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարն ակնարկում է, որ ձերբակալման համար պատճառներ կային, նրանց ավելի ուշ ազատ են արձակում։ 2010 թվականի այս օրերին մսի զգալի թանկացումը, հատկապես ոչխարի մսի սուր դեֆիցիտը կապվում է Սերժ Սարգսյանի եղբոր պատգամավոր Ալեքսանդր Սարգսյանի անվան հետ, որն ըստ լուրերի զբաղվում է մսի արտահանմամբ։ 2012 թվականի այս օրերին Երևանում գործում է Պուտինի անվան ակումբը։ Իր անվան ակումբում մարդն ամենուր է, բացել են, որ հայ երիտասարդը դառնա առողջ և նպատակասլաց գաղափարին աջակցել է Անդրանիկ Նիկողոսյան անուն ազգանունով մի երիտասարդ։ Ակումբի բացումը, ասում է պատասխանատու այս տղան, քաղաքականության հետ կապ չունի։ Իդեպ ԱՊՀ տարածքում Պուտին ակումբ գործում է նաև Չեչնիա նախագահ Ռամզան Կադիրովի վերահսկողությամբ։ Կարծում եմ Դագաղի մեխը խրվել էր, խրված էր անցյալում, երբ որ երբեք նման քննարկումներ չեր եղել և երբեք դատավորին իր լիազորությունից դուրս և ապօրինություն, ենթադրյալ ապօրինություններ գործելու համար պատասխանատվություն չի ենթարկվել։ Այդ ժամանակ պետք է ձեր մտահոգությունները հայտնենք, որպես լրագրող քննարկենք, իսկ այսօր, երբ որ նման քննարկումը, հենց այ առողջացումը, հենց այ soft vetting-ը, և բոլորս պետք է ուրախ լինենք, որ նման քննարկումներ կա, և մեր հասարակությունը, որ տարիներ շարունակ ունեցել է օբյեկտիվ դժգոհություններ դատական համակարգից, բոլորս կարողանում ենք հիմա ինչ-որ
լավ գործ անեն։ Ձեր հարցն է, դիտեք, այդ լավ գործերից ա որ բարձրացնում են։ Ահա, կապված, որ իբրև թե ես ծաղրել եմ ինչ-որ քաղաքական գործչին, դա սուտ է, հերյուրյանք է, երբեք նման բան չի եղել, եղել են քաղաքական դեպատներ, քաղաքական հայտարարություններ, որոնք որ երբեք ու երբեք ծաղրանք չեն եղել։ Եվ երրորդը, ինչու եմ ես այսօր այս պաշտոնին, որովհետև արտադրության նախարարը երկար տարիների աշխատանքի փորձ ունենք, և իմ պաշտոնը քաղաքական պաշտոնը, և ես կիսում եմ այն սկզբունքները, որը ունի թիմը, ու ուզում եմ այն փորձը, որ 10 տարուց ավել հենց փաստաբանական ոլորտում եմ եղել, ես շատ լավ ներսից գիտեմ, երբ ա եղել այդ վատ օրերը, և երբ այդ թագաղի մեխը ձեր նշած եղել արդարադատության մեջ խրված, ուզում եմ իմ փորձով ինչ-որ մի լավ բան անել։ Շնորհակալություն։ Պան Մինասյան, նախ ռեպլիկի կարգով դուք չէ, որ գնահատական պետք է տաք իմ պատգամավորական գործունեությանը, և հիշեցնելով իմ լրագրողի մասնագիտությունը, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ հիմա ձեր քաղաքական ղեկավար Նիկոլ Փաշինյանը ժամանակին մեր գործընկերն էր, այսպես երեսով տալ մեր մասնագիտությունը, կարծում եմ, այնքան էլ տեղին չէ, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանը, թե ինչ մասնագիտության տեր մարդ է։ Հարցս շատ հստակ էր, ինչը գայթակղեց ձեզ, պաստորեն Կարեն Անդրասյանի հետ ձեր տարիների ընկերությունը, մտերմությունը հասկացա, բավարարված եմ այդ մասով, և դագաղի մեխի մասով շատ երկար չեմ ուզում ծավալվել, գիտեք, ես ակնկալում էի, դուք ձեր տարիների փաստաբանությունից էիք խոսում եք, որ փաստորեն նախկինում էլ խնդիրներ կան, ես լավ չհասկացա, հիմա դուք այն ժամանակ էիք ձեզ կեղծում, իսկապես երբ կանդամ էիք և քարոզարշավի էիք մասնակցում և ծաղրում էիք Նիկոլ Փաշինյանին, թե հիմա եք ձեզ կեղծում։ Անկեղծ ասած, դագաղի մեխի մասով արդարադատության ես ակնկալում էի, որ դուք կասեիք, որ այդ դագաղի մեխը դրվեց այն ժամանակ, երբ ձեր անվանի բժիշկ հորը հոր նկատմամբ իրականացվեցին այս իշխանությունների կողմից, շեշտում եմ, անվանի բժիշկ հոր նկատմամբ այս իշխանությունների կողմից իրականացվեցին հետապնդումներ։ Խոսք տվեցիք, որ անձնական տեղ չեք մտի, բայց հենց տեղ էլի ձեր խոսքը դրժեցիք ու մտնում եք, տվեք այդ անձնականին չանրադառնամ։ Իսկ այդ, որ դուք շատ գոհեք եղել դատական համակարգից 30 տարի, խնդրում եմ գնացեք մեր քաղաքացիներին, կարող եք պաստառ վերցնել և բոլորին ասել, որ շատ լավ դատական